Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Մի քանի օր հետո Քաջարանի մշակույթի պալատում տեղի կունենա միջոցառում նվիրված մայրության և գեղեցկության տոնին, փորձերը թևակոխել են վճռական փուլ։ Ստեղծագործական խմբերը ամեն ինչ անում են, որ պատշաճ ձևով ներկայանան հանդիսատեսին, պատմում է Տիգրան Ղուկասյանը։ Քաջարանի մշակույթի կենտրոնում թևածում է բարձր տրամադրություն։ Կապանցի և Քաջարանցի ստեղծագործողները համախմբվելով մեկ հարկի տակ պատրաստվում են մարտի 18-ին կայանալիք մայրության և գեղեցկության տոնին նվիրված միջոցառմանը։ Երկի ստուդիայի սաները, Զանգեզուր պարային համույթը, փողային և լարային գործիքները կլինեն մեկ բեմում և Քաջարանցի հանդիսատեսին կցուցադրեն տարբեր համարներ։ Քաջարանի համայնքապետի օգնական Արմենակ Հայրապետյանի խոսքով միջոցառումը կազմված է երկու մասից։ Առաջին մասը ամբողջովին մեր Քաջարանի ստեղծագործական խմբերի ելույթ կունենա եւ անհատ կատարողները, իսկ շատ չեմ ուզում ծավալվեմ, փակագծեր չբացեմ, բազմաթիվ անակնկալներ է սպասում Քաջարանի հանդիսատեսին, երաշտասեր հասարակությանը, քանի որ նման ֆորմատով առաջին անգամ ենք ներկայանալու մեր հանդիսատեսին։ Համերգի երկրորդ մասը կլինեն հրավիրված հյուրեր մայրաքաղաքից, այստեղ կարող են բացել փակագծերը Մգեր Արմենիա և Ռոզա Ֆիդբերգ դուետների զուգերքերի վրա ենք ավելի շատ կենտրոնացել և Հակոբ Հակոբյան, Արմեն Հովանիսյան, այդ դուետը իրենց զուգերքերով հենց նաև ասեմ, որ տաղանդավոր ասմունքով դերասան Արսեն Ղազարյանն է վարելու ամբողջ միջոցառումը, որը Քաջարանում առաջին անգամ կլինի, և ընդհանրապես հենց մի հատ լավ համերգային ծրագիր ի պատիվ մեր մայրերի, քույրերի, կանանց։ Ջան ջան, այսօրվա պես օր չկա, հրաշքս մնում չկա։ Դե իսկ նորագույն տեխնիկայով վերազինված երգի ձայնագրման ստուդիան պատրաստ է ընդունելու իր սաներին։ Ջան ջան, այսօրվա պես օր չկա։ Քաջարանի համայնքապետանը ունի հզոր տեխնիկա։ Yamaha ֆիրմայի իր բոլոր ատրիբուտներով եւ ամենավերջին տեխնիկայի պարամետրերով։ Նաեւ, ինչպես տեսակ, մենք նոր ձայնագրման, երգի ձայնագրման ստուդիա ենք ստեղծել մշակույթի պալատում, որտեղ նույնպես տեխնիկան եւ բոլոր աշխատանքները, բոլոր չափանիշները համապատասխանում է միջազգային ստանդարտներին, այդ ամեն ինչը նորից դիմել ենք կոմբինատի տնօրինությանը եւ իրանք մեծ ցիրով կատարել են այդ ամեն ինչը, որի համար ինձ թվում է եւ Քաջարանի երաշխիքի հասարակությունը եւ ընդհանրապես բոլոր երաժիշտները եւ անձամբ ես գոհ շնորհակալ ենք, ասում ենք մեծապատիվ շնորհակալություն ձեզ այդ ամեն ինչի համար։ Քաջարանի դպրոցներում եւ մանկապարտեզներում մայրության եւ գեղեցկության միամսյակի ընթացքում տեղի են ունենալու բազմաթիվ միջոցառումներ։ Հենց դրանցից էլ կընտրվեն լավագույն համարները, որոնք կցուցադրվեն մշակույթի պալատում։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը անդրադարձել է հարցին, թե ինչու որոշում չկա քարոզարշավը դադարեցնելու և կրթական հաստատությունները փակելու մասին։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում Թորոսյանը մասնավորապես նշել է. «Ոչ մի քաղաքական դրդապատճառ մեզ ետ չի պահի նման որոշումներ կայացնելուց, որոշումները կկայացվեն և դրա մասին հանրությունը պատշաճ կտեղեկացվի»։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Պեկին ժամանող բոլոր քաղաքացիները կանցնեն պարտադիր 14 օրյա ինքնամեկուսացման ռեժիմ, Չինաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանություն։ Արցախում նոր կորոնավիրուսի 40 փորձանմուշ է արվել, բոլորի պատասխանները բացասական են։
ԱՄՆ 75 կոնգրեսական պահանջել են 100 միլիոն դոլար տրամադրել Հայաստանին, 1.5 միլիոն Արցախին։ Քաղաքագետ, Լեռնային Ղարաբաղը այն թույլ օղակն է, որտեղ Թուրքիան կարող է գոտկատեղից ներքև հարվածել Ռուսաստանին։ Տարեց անձանց խնամքը կազմակերպելու համար համայնքային փոքր տներ կկառուցվեն, գործադիրը որոշում կայացրեց։ ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպանատունը քաղաքացիներին հորդորում է հյուպատոսական հաշվառման կանգնել։ Հանրակվեն Արցախի նախագահի եւ խորհրդարանական ընտրությունները միանշանակ պետք է հետաձգվեն, Մարուկյան։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրինագիծը լուրջ վտանգ է ներկայացնում, Արա Զոհրաբյան։ Միջազգային լուրեր։ Եվրամիությունը դատապարտում է կորոնավիրուսի բռնկման պատճառով Միացյալ Նահանգների եվրոպացիների մուտքը արգելելու վերաբերյալ այդ երկրի իշխանությունների միակողմանի որոշումը։ Նշենք, որ մարտի 11-ին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Եվրոպայի հետ Միացյալ Նահանգների ցանկացած հաղորդակցություն դադարեցվում է 30 օրով։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Պեկինը հայտարարել է կորոնավիրուսի համաճարակի առավելակետը հաղթահարելու մասին։ Իրանը արժույթի միջազգային հիմնադրամից 5 միլիարդ դոլար է խնդրել կորոնավիրուսի պատճառով։ Նորվեգիան ընդհատեց ՆԱՏՕ-ի հետ համատեղ զորավարժությունները կորոնավիրուսի պատճառով։ Եվրախորհուրդը Ադրբեջանին 1.5 ամիս է տվել չեղարկելու ընդդիմադիրների դատավճիռները։ Միացյալ Նահանգների կոնգրեսը բանաձև է ընդունել, որը սահմանափակում է նախագահ Դոնալդ Թրամփի ռազմական լիազորությունները Իրանի հարցում։ Մարզական լուրեր. Հունաստանում վարվեց Տոկիոյի 32-րդ օլիմպիական խաղերի կրակը։ Բացման արարողությանը կորոնավիրուսի պատճառով ներկա չէր ոչ մի հանդիսական։ Օլիմպիական կրակը մարտի 19-ին կուղևորվի Ճապոնիա, կշրջի ամբողջ երկրով մեկ և խաղերի բացման հանդիսավոր արարողության օրը կբերվի օլիմպիական մարզադաշտ։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ատլետիկոն դուրս թողեց Չեմպիոնների լիգայի գործող չեմպիոն Լիվերպուլին, ՊՍԺ-ն ևս հաջորդ փուլում է։ Մարմնամարզության աշխարհի գավաթի խաղարկությունը հետաձգվել է։ Իսպանիայի ֆուտբոլի առաջնության խաղերը կդադարեցվեն 2 շաբաթով։ Օդերևութաբանների կանխատեսմամբ մարտի 13-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մարտի 13-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։